Եվ այսպես ուշադրություն ծովի ալիքներն են բարձրացել եւ թուրքական ծովափնյա մի շարք քաղաքներ հայտնվել են ջրի տակ, խոսքը գնում է Թուրքիայի այն ափերի մասին, որոնք գտնվում են միջերկրական ծովում։ Միջերկրական ծովը կարծես թուրքերին չի սիրում եւ անցած տարի այս ժամանակահատվածում միջերկրական ծովի ափերում ողողվող Անտալիա քաղաքը նախ հայտնվեց գրակների մեջ, հետո հայտնվեց փոթորիկների մեջ, հետո հայտնվեց կիսա ջրի տակ քաղաքի այն հատվածները, որոնք ցածրադիր գոտիներում էին գտնվում, հայտնվեցին ջրի տակ։ Եվ այդտեղից այն ավտոբուսներով, որ զբոսաշրջիկներին տարհանում էին եւ փորձում էին փրկել ջրեղեղներից, մի քանի ավտոբուսներ, որտեղ որ գտնվում էին ազգությամբ ռուսներ, շուռ եկան, մահացություններ գրանցվեց, տասնյակ ռուսներ մահացան։ Ոչ մի ձայն ռուսների կողմից, ոչ մի ատելություն Թուրքիայի նկատմամբ։ Ռուսական իշխանությունները որոշում են, որ Թուրքիան ուղարկում իրենց կողմից նվեր, հրշեջ ինքնաթիռ ռուսների մասնակցությամբ։ Գնաց ինքնաթիռը կործանվեց, մահացան ռուսներ, ոչ մի ապելություն Թուրքիայի նկատմամբ։ 30 տարի եւ դրանից առաջ Հայաստանը ստրուկի պես ծառայել է Ռուսաստանին, իր ունեցած ստրատեգական նշանակություն ունեցող օբյեկտները իր իշխանությունների ձեռքով հանձնվել է Ռուսաստանին, այս պետությանը Ռուսաստանի իշխանությունները ատել են ու ատում են։ Սովետի ժամանակ մեզ ատել են, հիմա էլ ատում են, մեզանից զզվում են, մեզ ուզում են սպանել, ոչնչացնել, մեր հողերը ուզում են առև տուրան են, ծախեն ադրբեջանցերին, թուրքերին, եւ դրա դիմաց ստանան ինչ-որ բաներ։ Եթե Ռուսաստանի ռազմաբազաները չլինեին Հայաստանում, Հայաստանը ոչնչացված կլիներ հենց Ռուսաստանի կողմից։ Իր համար միակ նպատակը, որ Հայաստանը կարելի է պահել ռազմաբազաների համար, որ այստեղ ունենա ռազմաբազա, Թուրքիային վերահսկի, Ադրբեջանին վերահսկի, Իրանի հետ հարաբերությունները լավա, կարելի ասել նաև Վրաստանին վերահսկի, բայց Հայաստանը չի կարող դառնալ մի պետություն, որտեղ որ Ռուսաստանը կգա կկրակի մեր տարածքից Թուրքիայի կամ Վրաստանի վրա, Ադրբեջանի վրա ինքը երբեք չի կրակի, բայց երբ որ Թուրքիան որոշի, որ փակում է Բոսֆորի նեղոցը եւ ռուսներին ասում է այլևս Սև ծովից դեպի միջերկրական ելք չունեք, Ռուսաստանը այդ ժամանակ Թուրքիայի դեմ կհանի իր ունեցած բոլոր զենքերը։ Թուրքիան եւ Ռուսաստանը ունեն միջուկային զենքեր եւ այս պետությունների բախումը կործանարար կլինի ամբողջ տարածաշրջանային երկրների համար, այդ թվում Վրաստանի համար եւ նաեւ Սևծովյան մի շարք երկրների համար, որովհետեւ Սևծովը կվերածվի ռազմի դաշտի, եւ Թուրքիան ու Ռուսաստանը ամեն ինչ անում են, որպեսզի բախում չլինի, ընդհակառակ իրենք համագործակցում են մեկը մյուսի հետ, փորձում են մեկը մյուսի համար ստեղծի հնարավորություններ, համագործակցությունների եւ ՆԱՏՕ-ի կազմում գտնվող Թուրքիան իրեն հեչել վատ չի զգում ՆԱՏՕ-ի թշնամի Ռուսաստանի հետ համագործակցելուց, բայց ՆԱՏՕ-ի անդամ մնացած պետությունների համար դա կարելի է ասել կարմիր գիծ է, որը խախտում է Թուրքիան եւ միջև այսօր հանդուրժում են եւ չեն պատժել թուրքերին, ինչը որ ձգձգվում է, բայց մի օր այդ ժամանակահատվածը հասնելու է, ուղղակի տարածաշրջանում Թուրքիային փոխարինող պետություն են փնտրում։ Եվ այսպես ուշադրություն հրատապ տեղեկատվություն, հապկի վերջին նիստին չմասնակցելով Հայաստանը լուրջ պրոբլեմների առջև կկանգնի։ Այս ամեն ինչը իհարկե հասկանալի է դառնում, երբ նայում ես ռուսական եթերները, երբ նայում ես, թե ինչ են ասում Հայաստանի մասին ՀԱՊԿ անդամ երկրների ղեկավարները, մասնավորապես Լուկաշենկո։ Նա հայտարարել է, որ Հայաստանը ավելի շատ այծերի համար արոտատեղի է, քան երկիր, եւ նման հայտարարություններ անելով իհարկե հասկանալի է դառնում, որ նախ իրենք են բավականին ծանր վիճակում եւ նաեւ հայերի նկատմամբ ապատելությամբ լծված, որ արդեն իսկ վիրավորում են քո երկիրը, նույնիսկ Ադրբեջանի նախագահը երևի թե իրեն թույլ չտար նման հայտարարություններ, ինչ որ այսօր անում է Լուկաշենկոն։ Ռուսաստանի Դաշնության նախագահը պրոբլեմներ կստեղծի Նիկոլ Փաշինյանի համար,
Դրանք ի սկզբանե չեն սիրել Նիկոլ Փաշինյանին եւ շարունակում են չսիրել հեղափոխությունից հետո չեն սիրել դրանից առաջ չեն սիրել դրանից հետո էլ չեն սիրում ու չեն էլ սիրելու եւ երբ որ եկավ իշխանություն փոխվեց Հայաստանում խանգարողները շատ էին այս իշխանության գործողությունների մեջ նախ իշխանության ներսում կային դավաճաններ դա Արթուր Վանեցյանից սկսած եւ վերջացած մի շարք անձանցով Հայաստանում աշխատում էր տվյալ իշխանության դեմ բավականին լուրջ մարդիկ լուրջ փողեր դրած, հիշում ենք կային ֆեյքերի ֆաբրիկաներ, հիմա այդ ֆեյքերը չկան, որովհետև կարիք չկա, մարդիկ ովքեր որ անազատության մեջ են հիմա այլ նստած չեն ու մարդիկ էլ ովքեր որ պետք է նստեն, չեն նստելու, չեն էլ նստելու, Ռուսաստանից էր գումարներ մտնում Հայաստան, որպեսզի Հայաստանի իշխանությունների դեմ աշխատեն որոշ կազմակերպություններ ու քաղաքական ուժեր, Հիմա եւս կարող է ակտիվանան։ Հիմա եւս հնարավոր է փողեր մտնի, եթե փողեր չմտնի, Ռուսաստանը կսպառնա այդ ուժերին, որոնք նախկինում աշխատել են ռուսների համար, հիմա էլ պետք է ստիպված աշխատեն եւ անեն այն, ինչ որ ասում է Մոսկվան։ Իսկ Մոսկվան շատ բան ունի ասելու։ Հնարավորինս Փաշինյանին հարվածներ պետք է հասցնեն, իրենք սրա մասին խոսում են տարբեր բերաններով, բայց գիտենք, որ խոսում է Կրեմլը։ Խոսում են Հայաստանի իշխանությունների դեմ, որ Հայաստանի այս իշխանությունը տվեց Ղարաբաղը 120 000 մարդ եւ այլն, բայց չեն հասկանում, որ սրանք հեքիաթներ են, որոնք պատմում են հայ ժողովրդին, հայ ժողովրդի աչքերը վաղուց է բացված, մենք տեսանք, թե ինչպես Ռուսաստանը եւ նաեւ Հայաստանում գործող ուժերը ամեն ինչ արեցին, որպեսզի սկսի պատերազմ, ամեն ինչ արեցին, որպեսզի Հայաստանը այս իշխանությամբ պարտվի այդ պատերազմում, որպիսի ժողովուրդը հիասթափվի իշխանությունից, մեղադրանքները հնչեն իշխանության հասցեին եւ իշխանությունը փոխվի եւ իշխանության գա այդ պիկ ժամանակահատվածում այդ ստրեսային վիճակում մի ուժ, որը Ռուսաստանի Դաշնության կողմից ընտրված կլինի, այսինքն Ռուսաստանը եւ Հայաստանում գործող այդ ուժերը անեն ամեն ինչ, որպեսի Փաշինյանը դառնա ժողովրդի աչքի գրողը, որպեսի իրենց մարդուն անցկացնեն Հայաստանը սարքեն ռուսական ստրկանոց, ինչը որ չի ստացվել ռուսական իշխանությունների կողմից։ Այսօր շատերի աչքերը բացված է, մարդիկ տեսան, որ ռուս խաղաղապահները 120 000 հայերի ճակատագիրը ոնց խեղեցին եւ իրենք արդարանալու որևէ հնարավորություն չունեն։ Սերժ Սարգսյանը եւ նրա նմաններով, ովքեր կանգնած հապկին արդարացնում ու պաշտպանում են, մենք գիտենք, այս մարդիկ որտեղից են գալիս, այս մարդիկ ոնց են Հայաստանը 10 տարի ղեկավարել, ինչպես են իրենք դարձել միլիարդատերեր, իրենց հարազատներին սարքել միլիարդատերեր ու մարդասպաններ, Հայաստանում իրենց թարզնայողներին տեղում գնդակահարում էին ու պատասխանատվության չէին ենթարկվում, Ռուսաստանից ստացած բեսպրիզելը, որը օգտագործվում էր Երևանում։ Այս մարդկանց լավ ճանաչելով կարելի ուղղակի չլսել, թե իրենք ինչ են ասում, որովհետև իրենք պետք է երգեն իրենց հին երգը, բայց իրենք պետք է հասկանան, որ իրենք իրենց արտադրանքները երբևիցե Հայաստանում իշխանություն չեն ունենալու։